երբ մարդու կյանքում պատահում է իր ապագան ջարդուփշուր անող մի օր, որպես կանոն մարդը սկսում է ետ գնալ ու վերլուծել, փորձում հասկանալ ինչու, ինչպես, կարելի էր արդյոք կանխել։ Նույնը և պետությունների ու ազգերի դեպքում է լինում։ Ու նոյեմբերի 10-ի շարունակվող նոյեմբերի 10-ից հետո մենք փորձել ենք արդյոք ետ գնալ ու վերլուծել։ Հնարավոր էր արդյոք կանխել աղետը։ Ապազգային միտումների դեմ պայքարելով կարող էինք արդյոք կանխել պատերազմը։ Կարող է թուրքերին ինքնամոռաց ներել պատրաստ չլինելու ու տրանսգենդերների իրավունքները առհասարակ հայի իրավունքներից չգերադասելու դեպքում ամեն ինչ այլ ընթացք ունենար։ Եթե թույլ չտայինք պղծել վեհարանը, եթե չթողնեինք, որ նժդեհին ֆաշիստ համարեին։ Շատերս իհարկե համաձայն չենք եղել այս ամենի հետ, բայց մյուս կողմից բավարար հիմք չենք տեսել ոտքի կանգնելու համար։ Իսկ գուցե բավարար հիմք գտնելու ու ոտքի կանգնելու դեպքում ամեն ինչ այլ կերպ լիներ, ու մենք այսօր կանգնած չլինեինք պետականության կորստի վտանգի առաջ։ Հասկանալու ու մտածելու բան է։ Չերչիլն ասում է. «Միայն հիմարն իր կարծիքը չի փոխում»։ Բարի երեկո։ Ես փորձեմ ձեր հաղորդման շրջանակներում առաջին անգամ այս թեմայով մի քիչ ավելի բաց խոսել։ Արևմուտք բառը Հայաստանի համար դա նշանակում է թուրքական վիլայետ։ Պետության և Սորոսի դեմ կրվում, Սորոսը միշտ հաղթում է ինչի։ Այսինքն ըստ էության մեզ կոտորում էին կամ իսրայելական կապուղիներով աշխատող, կամ ԱՄՆ կապուղիներով աշխատող բայրակտարով։ Այսինքն այստեղ 3 տարբեր էվոլյուցիոն փուլ է անցել այդ սորոսականների խումբը Հայաստանի Հանրապետությունում։ Ժողովուրդ ջան, կապ կա այդ երեխեքի, զոհված երեխեքի ու ձեզ կեղծ մարդասիրություն, կեղծ խաղաղասիրություն, թուրքասիրություն, ադրբեջանասիրություն քարոզողների գործի մեջ։ Այս ընտրությունները, եթե կլինեն իհարկե, որպես այդպիսին, ես տեսնում եմ վետոյի դերակատարումը, տեսնում եմ ավելի շատ քաղաքական գործիչների բացահայտման շրջանակներում։ Սորոսական երկրորդ էշելոնը իշխանությունը գալիս է վերցնելու հետևյալ կերպ. ոչ նախկիններին, ոչ ներկաներին քաղաքախոսով, պետք են նոր մարդիկ։ Լսել եք արդյոք որևէ դեպք, երբ հեղափոխություն արվի և նշվի, որ այն ավելի վատ կյանքի համար է, որ այն ուղղված է համամարդկային բարձր արժեքները հասանելի չդարձնելուն, արդար ու երջանիկ ապրելու համար չէ։ Բնականաբար, երբևէ որևէ մեկս նման բան չենք լսել, բայց աշխարհում եղել են ու շարունակում են լինել գունավոր հեղափոխություններ, իրենց ետևում թողնելով որպես կանոն ավերակներ, գունավոր հեղափոխություններ սև հետագծով։ Ուսումնասիրված ու բացահայտված են այս տեխնոլոգիաները, որոնք իրենց բանաձևային ճշգրտության մեջ մեծապես հիմնված են մարդու հոգեբանական առանձնահատկությունների վրա գուցե։ Մեզ միշտ շոյում է այն միտքը, որ մենք ինչ-որ հարցում շատ որոշիչ, շատ կարևոր դերակատարում ունենք, որ այդ մեկ մարդը հենց դու ես։ Գունավոր հեղափոխություններ, տեխնոլոգիական զուգահեռները, ոչ բռնի, թավշյա հեղափոխությունն ուներ արդյոք գույն։ Քաղ հասարակություն ասվածի տարօրինակ ընտրողական կոչերն ու պարկող իրավապաշտպանների քայլող լռությունը, կոդավորված բառերի թաքնված իմաստն ու միտումները, մարդու իրավունքներ, որոնց մեջ տարօրինակ, բայց չեն ներառված գերիների ազատության իրավունքը, պետական ինստիտուտներ ու դրանում ներդրված աներևույթ ականները, փաստեր, իրողություններ, իրավիճակ, որում մենք հիմա գտնվում ենք, և այս իրավիճակի մասնագիտական ամբողջական վերլուծությունը մեր տաղավարում կտա Նարեկ Մալյանը։ Նարեկ Մալյա, միջազգային իրավագետ, հանրային կապերի մասնագետ, 2015-ից 2019 թվականներին դասավանդել է Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի ֆակուլտետի մագիստրատուրայում ռազմավարական PR և իմիջի ձևավորման տեխնոլոգիաների առարկաները, Մալյան PR ընկերության հիմնադիր։ 2011-ից 2017 թվականներին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի խորհրդական, Սոդոմի PR-ը զրոյական կետ սրտերի թագուհին գրքերի հեղինակ, վետո շարժման հիմնադիր։ Բարև ձեզ, նորից պարոն Մալյան, ես շատ ուրախ եմ ու շնորհակալ եմ, որ դուք մեր տաղավարում եք։ Գունավոր հեղափոխությունների տեխնոլոգիաներ, առհասարակ դուք սրա մասին շատ եք առիթ ունեցել խոսելու, ինչի համար են դրանք ստեղծվել, ինչ խնդիրներ լուծելու համար են ներդրվել հենց սկզբում։ Եթե կարճ ուղղակի ներկայացնեմ և մի քիչ ավելի հանրամատչելի, հեղափոխության ամենահստակ բանաձևը տվել է Վլադիմիր Իլիչ Լենինը։ Դա այն իրավիճակը, հեղափոխական իրավիճակը, դա այն իրավիճակն է, երբ ներքևինները չեն ցանկանում շարունակել այդպես,
իսկ վերևինները չեն կարողանում նոր բան առաջարկել, այսինքն ներքևինները չեն ցանկանում, վերևինները չեն կարողանում, ժողովուրդը չի ցանկանում, իշխանությունը նոր բան չի կարողանում առաջարկել։ Գունավոր հեղափոխությունները ինչքան էլ տարօրինակ հնչի, այդ նույն բանաձևի հիման վրա են կառուցված։ Հեղափոխությունների շարունակությունն է։ Այո, ուղղակի մի հետաքրքիր նյուանս կա, որ եթե ժողովուրդը համերաշխ է իր իշխանության հետ, ենթադրենք շատ նորմալ այն շուտ էվոլյուցիոն ճանապարհով զարգանում եւ հեղափոխության որևէ նախադրել չկա, այստեղ կարելի է փողի միջոցով, ֆինանսի միջոցով ստեղծել այնպիսի ցանկություններ ժողովրդի մոտ, որոնք չեն կարողանալու բավարարել իշխանությունները եւ ըստ էության ստեղծել հեղափոխական իրավիճակ։ Ռուս գրող Վիկտոր Պելևինը հեղափոխությունների նախապատրաստությունը համեմատել է միկրոալիքային վառարանի հետ, երբ ուտելիքը դրված է միկրոալիքային վառարանի հետ, ուտելիքը դա ժողովրդի հավաքական ուղեղն է, եւ այդ միկրոալիքները անցնում են, մենք չենք տեսնում, դա կրակ չի, դա բոց չի, հա, մենք չենք տեսնում, այդ միկրոալիքների միջոցով ուտելիքը սկսում է տաքանալ, երալ, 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 եւ եթե երկար պահենք, ինքը կպայթի ուղակի միկրոալիքային վառարանի մեջ այդ ուտելիքը։ Այսինքն այդ նույն միկրոալիքների միջոցով, միկրոալիք եւ ժամանակի ընթացքում տևական եւ հետեւողական այդ միկրոալիքների միջոցով հանրային գիտակցության մեջ ձևավորվում է որոշակի պահանջներ, որոնք ի սկզբանե իրանք չեն կարող իրականացվել իշխանության կողմից, եւ այստեղ գալիս արդեն հաջորդ տրամաբանական քայլը, դե որ չի կարողանում էս իշխանությունը ապահովի այդ հանրային ցանկությունները, նա պետք է հեռանա, եւ արդեն շարունակությունը գիտեք, տեսել եք, դմդմփու ժողովուրդը դուս է գալի փողոց, սկսում են այսպես այդ հեքիաթները պատմել հալանի կոռուպցիայի եւ այլն մասին։ Գիտեք, ըստ էության այդ գունավոր հեղափոխությունը թավշյա ոչ բռնի հեղափոխություն։ Գունավոր հեղափոխության էլեմենտները արկային եւ տեսանելի են այդ ամեն ինչի մեջ։ Հեղափոխությունը, որը տեղ իշխանազավթում, ավելիք ավելի կոնկրետ այդ իրավուններով կոչենք process-երը, իշխանազավթումը, որը տեղի ունեցավ Հայաստանում 2018 թվականին, ինքը դասական առումով, հենց դա ամենադասական առումով գունավոր հեղափոխության կանոններ ամբողջությամբ չէր պարունակում, սակայն ինք այդ հեղափոխություն իրականացնողները միանշանակ շարժվում էին գունավոր հեղափոխության տեխնոլոգիաներով, եւ բ ինչ իշխանության փայատեր որպես ունեցան եւ խոշոր փայատեր ունեցան հենց այն ուժերին, հենց այդ սորոսականներին հայտնի, ովքեր որ աշխարհում հենց զբաղված են հեղափոխությունների արտահանմամբ։ Իսկ այս բիզնեսն է այդ հեղափոխությունը ընդհանրապես ամբողջ աշխարհում համարվում, հա։ Եվ այո, այդ երկու փաստերը համադրելով կարող ենք եզրակացնել, որ այնիշ տեղի ունեցավ Հայաստանում 2018 թվականին, դա գունավոր հեղափոխության առաջին փորձներ։ Առաջին փորձներ, որովհետև գունավոր հեղափոխությունները սովորաբար իրենց հետևից բերում են մի քանի ալիքներ, մի քանի հեղափոխություններ, հա, ոնց որ եղավ օրինակ Ուկրաինայում։ Հա, Ուկրաինայում։ Ուկրաինայում մի քանի ալիք եղավ հեղափոխական։ Եվ սովորաբար ամեն ալիքը, ամեն հաջորդ ալիքը լինում է ավելի վատը, ավելի մեծ փորձանքներ աբերում երկրի համար, եւ երկիրը այսպես խրվում է ճահիճի մեջ եւ դուրս չի գալիս։ Այս պահի դրությամբ ես կարող եմ ասել, որ ես անձամբ որպես քաղաքական տեխնոլոգ կնախընտրեի, որպեսի փոփոխությունները, հաջորդ փոփոխությունները իշխանության հետ այսուն սկսած, այս պահից սկսած լինեին ոչ փողոցով, այսինքն լինեին քաղաքական եղանակով, որովհետև կրկնում եմ, երբ որ փողոցային ցիկլի մեջ է անգնում պետությունը, ինքը կամ ինչ-որ փուլում վերանում է որպես պետություն, կամ հաստմա շատ վատ կետի։ Հավատացեք, ես թվում եմ, թե մենք ամենա ոնց որ բանն ենք, վատ կետ ենք հասել, բայց հավատացեք, որ սրանից ավելի վատել է լինում, ու դրանից ավելի վատել է լինում։ Մենք ըստ էության, այո, սուբյեկտանության կորուստ ունենք արտաքին աշխարհում, հենց այս ապուշությունների պատճառով, հա, մեր հետ ոչ մեկ հաշվի չի նստում արդեն որպես պետություն, մեր պետականությունը վնասված է ու արնակ համ է լինում, բայց հավատացեք, դրանից ավելի վատել կարող է լինի, եթե այս խումբը մնա իշխանության մի քիչ ավելի երկար, եւ բ, եթե այս խմբին հեռացնի մեկ ուրիշ խումբ,
իդեպ այդ երկրորդ խումբը սկսում է process-ը հետևյալ կերպ, սա տեղի կասնեմ ձեր եթերից, երկրորդ սորոսական երկրորդ էշելոնը իշխանությունը գալիս է վերցնելու հետևյալ կերպ, ոչ նախկիններին, ոչ ներկաներին կարգախոսով, պետք են նոր մարդիկ։ Դա ամենաապուշ կարգախոսն է, որովհետև մարդը, ով որ ոչ նախկինում է եղել իշխանության մեջ, ոչ ներկա իշխանության մեջ, դա նշանակում է, որ վերջին 25 տարում ընդհանրապես պետական ապարատին մոտիկ կանգնած չի եղել, եւ դա նշանակում է, որ այս տգետներին փոխալում ենք ավելի տգետներով։ Այսինքն այդ կարող է գայթակղիչ թվա այդ կարգախոսը, որ դե նախկիներն է մի բան չէին, ներկաներն է բան, այդ նախկիների ներկաների բաժանումը իդեպ եւս սորոսական բաժանում է։ Այսինքն հենց այդ էությամբ։ Ըստ էության իր մեջ ենթադրում է ավելի մեծ վտանգ, քան իրականում հենց այս բան գործող տգետների խումբն է։ Բերել իշխանության ավելի տգետների խումբ, այսինքն ավելի դատարկությունների, ավելի ոչնչությունների մարդկանց, ովքեր ընդհանրապես որևէ կերպով տեղյակ չեն պետական կառավարումից։ Ես նայողություն եմ խնդրում, պարոն Մալյան, սա նույնպես մտնում է այդ գունավոր հեղափոխության այդ տեխնոլոգիաների մեջ, այսինքն որպես կանոն այս նույն մեթոդը կիրառվում է եղածին փոխարինել հաջորդորդով, շարունակական են նշեցիք հեղափոխությունները, այսինքն դա տեխնոլոգիական է, թե այն դեպքն է, երբ այս խումբը չի արդարացնում, փորձեն ուրիշին։ Գունավոր հեղափոխության իմաստը հենց դա է։ Գիտեք, իրանք հիմա այս պայն մաս են կազում իշխանության սորոսականները, փայատեր են, փորձում են ամբողջ իշխանությունը, ամբողջ իշխանությանը ծառայեցնել իրենց նպատակներին, որոշ տեղեր հիմնականում ստացվում է, բայց որոշ տեղեր մենք մեր շարժումով հա ցույցեր ենք անում, հանրային ճնշումներ ենք իրականացնում, եւ այլն, ինչ որ տեղեր չեն կարողանում ամբողջությամբ իրանց այդ պիղծ ծրագրերը կյանքի կոչել, ինչպես եղավ Ստամբուլյան կոնվենցիայի պարագայում, ինչպես եղավ այն սորոսականների, այն մարդասպանի պատմությունը, հիշեք, ես կարող եմ բազմաթիվ օրինակներ հիշեցնել, երբ որ հանրային ճնշում առաջացնելով եւ հանրային ճնշման տակ սորոսականները չեն կարողացել իրանց ծրագրերը միջև վերջ իրական իր կյանքի կոչել, լինելով իշխանության փայատեր։ Իրանց անընդհատ պետք է ավելի մեծացնել իրանց փայաբաժինը իշխանության ներսում, դրանով իսկ ավելի ուժեղացնել իրանց լծակները։ Վերջնական որպես արդյունք իրենց նպատակը Հայաստանը չակերտավոր, այսպես ասած, դեպի արևմուտք տանելն է, բայց ուղղակի ձեր եթերից ուզում եմ հայտարել, որ արևմուտք բառը Հայաստանի համար դա նշանակում է թուրքական վիլայետ։ Այսինքն այն մարդով, որ ասում է, որ ինքը Հայաստանը տանելու է արևմուտք, այդ մարդը, այդ քաղաքագործիչը Հայաստանը տանելու է դեպի Թուրքիա։ Ամենամոտ արևմուտքը մեր երկրին դա Թուրքիան է։ Ու եթե բանակների իմաստով էլ նայենք, կամ ռուսական բանակն է, կամ թուրքական, այո, մենք հասկանանք, որ մենք մոտ 100 տարի առաջ Թուրքիայից, այսպես ասենք, մի փոքր կտոր փոխվել ենք, մի կերպ այնպես պետություն ենք ստեղծել, ապրում ենք հիմա, ինչ որ մարդկանց խումբ իրանց փողի դիմաց մեզ նորից տանում են համոզելով, խաբելով, բան տանում են դեպի Թուրքիա, անունը դնում են դեպի արևմուտք։ Այսինքն դա, այսպես ասեմ, կոդ համար առաջինն է, բայց գլխավոր նպատակը բոլոր սորոսականների, աշխարի բոլոր սորոսականների, դա պետություն առ պետություն Ռուսաստանի դաշնության հետ ճշնամասնելն է։ Այսինքն սրա համար սա իրենց հիմնական, նշեցիք երկու գործոն ըստ էության, Ռուսաստանի հետ ճշնամասնել եւ նաեւ փողի, հա, այդ ֆակտորը։ Սա է, որ ամբողջ Ռուսաստանին իզգոյ պետություն դարձնել։ Դե ինչքան շատ երկրներ իրենց ազդեցության տակ անցնեն, այնքան ավելի շատ երկրներ կսկսեն վատ ճշնամական հարաբերություններ ունենալ Ռուսաստանի դաշնության հետ։ Մենք գիտենք դա տեղի ունեցավ Ուկրաինայում, դա շատ երկար բորբոքվում էր եւ աճացվում էր Վրաստանում, սակայն վերջերս սկսել են արդեն հետ process-ն է սկսվել, որը իդեպ բնական process է, եւ մնացած բոլոր երկրներն որտեղ որ Սորոսը հատկապես այս տարածաշրջանում որպես թիվ 1 խնդիր իր համար լինում է Ռուսաստանի հետ հարաբերությունների վատարացում, այսինքն Ռուսաստանին շրջապատել, Ռուսաստանի դաշնությանը շրջապատել հակառուսական տրամադրությունները ունեցող երկրներով։ Եվ դա օրինակ գալիս է ամրապնդելու հենց այն թեզը, որ եթե կհիշեք, ես բավական հաճախ տեղադրում եմ, որ սորոսականները եկել են այսպես կոչված պետության զավթման օրակարգով։ Կարճ ասեմ, թե ինչա նշանակում ըստ իրենց պետության զավթը, եւ ասեմ, թե ոնց ես դա կանխեցի այդ օրակարգը, հա։
ըստ իրանց պետության տեղի ունեցել պետության զավթում եւ դա շատ կարեւոր է իրանց համար այդ արցանագրումը, դա state capture, այսպես ասեմ, տերմինն է, դա նշանակում է, որ 20 տարի առաջ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել պետության զավթում իբր թե եւ այս վերջի 20 տարում ինչ պայմանագիր կնքել է Հայաստանը միջազգային, դա վիճարկելի լեգիտիմություն ունեցող պայմանագիր է։ Ինչ եմ ասում վիճարկելի, որովհետև այն պայմանագրերը, որ մենք կնքել ենք արևմուտքի հետ, դրանք չեն վիճարկվի բնականաբար, բայց այն պայմանագրերը, որ մենք կնքել ենք Ռուսաստանի Դաշնության հետ, սկսած գազի պայմանագրերից, զենքի մատակարարման եւ այլն, ՀԱՊԿ համաձայնությունները, ԵԱՏՄ համաձայնությունները եւ այդ դրանք բոլորը կանխվելու են, այսինքն դրանք համարվելու են առողջից, որովհետև դրանք ծորակրել են մարդիկ, ովքեր իբր թե զավթել են պետությունը։ Սա իրան ծորակակն, այսինքն իրանք պահանջում էին, որպեսի իշխանությունը զավթած խումբը, թիմը, գնա այդ ճանապարով, այսինքն սկսի քաղաքական գնահատականներ տալ, իդեպը տեղել համաձայնության չեկան, որտեղ մի մասը ասում են 30, վերջին 30 տարում է զավթվել պետությունը, մի մասը առաջին նախագահային այդ պրոցեսից հանելու համար ասում են 20 տարի է զավթվել։ Ես հակառակ process-ը սկսեցի նույն պետության զավթում եզրույթով։ Ես հայտարարեցի, որ պետության զավթում մատեղի ունեցել 2018 թվականին։ Եվ ինչի արդյունքում մենք կորցնում ենք մեր սուբյեկտայնությունը, մեր ինքնիշխանությունը աշխարհում։ Այս պայդրությամբ անցել է 3 տարի այդ պետության զավթումից եւ մենք հայտնվել ենք ցավոք սրտի պոլիշորի կարգավիճակում ամբողջ աշխարհում։ Մեր հետ ոչ մեկ հաշվի չի նստում, մեր ճակատագիրը որոշում են առանց նույնիսկ մեզ հարցնելու, մեր ինքնիշխանությունը, սուբյեկտայնությունը հասել է զրոյական, այսպես պլանկայի վրա։ Հայաստանի հետ կապված ցանկացած հարց շատ ավելի արագ կարելի է լուծել պայմանավորվելով օլիգարխ Սորոսի հետ, որը մի մարդ է, քանզի թե տենց ինչ որ գնալ իշխանության միջանցներում տարբեր ինչ որ հարցեր բարձրացնել։ Հավատացնում ձեզ, մենք կորցրել ենք սուբյեկտայնությունը, սորոսական այդ ստահակները վերցը խլել են մեր ձեռից այդ սուբյեկտայնության ողնաշարը եւ դարձել են առուցախի առարկա։ Սա է եղել։ Ինչպես եղավ, որ փաստորեն 97 թվականից այստեղ գրանցված է, արդյոք այդպես երկարատև պատրաստվել են, մենք չենք հասկացել, չենք իմացել, ինչպես է կարողացել այս ամբողջը։ Ես ձեր հաղորդման շրջանակներում առաջին անգամ այս թեմայով մի քիչ ավելի բաց խոսել։ Սորոսի գործունեությունը Հայաստանում բաժանվում է 3 ժամանակահատվածների։ Առաջինը դա 1998-ից 2008 թվականների ժամանակահատվածն է, երբ որ իրենք, այսպես ասած, հիմնավորվում էին Հայաստանում օրենսդրական առումով։ Երբ որ իրանք իրան ծորակարգը բերել են եւ օրենսդրական, այսպես բարեփոխումների շղարշի տակ դրել արագարակ հաստատում էին։ Միգուցե այն ժամանակվա իշխանությունը շատ խորապես չի հասկացել եւ իրականում բարդ է այդ մարդկանց բուն նպատակները հասկանալ ամենասկզբից։ Ես չեմ մեղադրում։ Երկրորդ նախագահ ասեց, չէ՞, որ ես չեմ պատկերացրել։ Խոսքը 98-ից 2008-ի հատվածն է։ 1998-ից 2008 թվականները դրանք են տարիներն էին, երբ որ օրինակ մեր մոտ վերածվեց մահապատիժը, օրենսդրությունը դարձավ շատ ավելի տոլերանտ, շատ տարբեր երևույթների նկատմամբ, ինչը այդ մինչև այդ թվերը օրինակ հանցագործություններ համարվում, նույն կներեք արվամոլությունը 2003 մինչև 2003 թվականը քրեական օրենսգրքում հոդված է եղել, երբ որ սկսեց վերացավ այդ 2003-ին վերացավ իդեպ այդ հոդվածը մահապատիժ եւ մեծ հաշվով մենք բացվեցինք որպես օրենսդրական առումով բացվեցինք, դարձանք տոլերանտ, դարձանք վայրի լիբերալիզմի, այսպես ասեմ, կարող, ինչը բերեց օրինակ նույն երևույթների քարոզի։ Ըստ էության ես երբեք չեմ ասել, ուզում եմ ձեր հաղորդումից այսօր եւս այս թեմային անդրադառնամ, ես ինձ հոմոֆոբ չեմ համարում, ես միշտ խոսել եմ եւ դեմ եմ արտահայտվել այն մարդկանց նկատմամբ, ովքեր գեյ լինելը դարձել են իրանց աշխատանքի եւ ապրոստի միջոց, այսինքն իրանք իրանց գեյ լինելը փորձում են որոշակի իրավապաշտպանների միջոցով վաճառեն, այստեղ ինչ որ անաթաթ շահարկեն իրանց այդ սեռական կողմնորոշումը եւ դա դարձել են իրանց կայուն եկամտի աղբյուր։ Այդ մարդկանց հետ ես ունեմ խնդիր, որտեղ այդ մարդիկ զբաղված են կոնկրետ ինչ որ սեռական կողմնորոշման ակտիվ ագրեսիվ քարոզով եւ
կան շատ տարբեր, օրինակ մարդ կա ազգային փոքրամասնությունը աշխատում, ոչ թե սերական։ Հա, ես հայտնի Սաշիկ Սուրթանյանի պատմությունը բերեցի, որ նա Սորոսից գումար է ստացել եւ սկսել է ստեր տարածել, որի թե ես դինելին բոլորին սպանում եմ այդտեղ։ Այդ ես այդ խնդիր ունեմ հավասարաչափ թե Սաշիկ Սուրթանյանի հետ եւ թե գեյ աշխատող մարդկանց հետ։ Ինչևէ, չհեռանամ մեր բուն ասասելիքից, 98-ից 2008 թվականները դրանք այն տարիներ են, երբ որ այսպես ասած ծերմերը ցանում էին սորոսականները եւ ցանում էին բավական մեծ հաջողությամբ։ 2008-ից 2018 թվականները դրանք այն տարիներն էին, երբ որ իրանք այդ ցանած սերմերի այդ օրենսդրական բարեփոխումների հիմքի վրա իրականացնում էին կիրառումը այդ օրենքները։ Այսինքն, եթե այնտեղ մի հատ օրենք կար, որտեղ որ թույլատրվում էր ենթադրենք գեյ պարադները Երևանում, 2008-ից 18 թվականներ իրանք անպայման փորձում էին այդ դա կիրառեն եւ անպայման Երևանում դա իրականացնեին։ Եթե օրինակ օրենսդրական հիմքով փոխում էին զրպարտությունն ու վիրավորանքը, որպեսի հնարավորություն տան օրինակ Վարդգես Գասպարին կանգնել գորալ ոստիկանների վրա, ինչ որ ապուշ ձենով բարեր բանալը ворնան, ապա այդ 2008-ից 18 թվականին Վարդգես Գասպարին դա սկսեց կիրառել անընդհատ։ Հասկանու՞մ եք, կա երբ որ օրենսդրական բազան ես դրա ստեղծում 10 տարի, եւ 10 տարի սկսում ես դա կիրառել արդեն։ Օկեյ, մտնել մարդկանց տները, մտնել մարդկանց ուղիները, այսինքն սկսում ես ագրեսիվ կիրառել։ Այո, 2018-ին տեղի ունեցավ այդ ամեն ինչի արդյունքում, այսինքն այն սերմերը, որ ցանվեցին այդ ժամանակ, տվեցին իրանց պատուղները, դա գունավոր հեղափոխության փորձներ, իշխանության զավթման փորձեր եւ այն մարդիկ, այսինքն առաջի կտորը օրենսդրական փոփոխություններ, օրենսդրական հիմքերի ստեղծում, երկրորդ կտորը դրանց կիրառում եւ երրորդ կտորը իրանք արդեն իշխանություն են։ Այսինքն, այստեղ 3 տարբեր էվոլյուցիոն փուլ է անցել այդ սորոսականների խումբը Հայաստանի Հանրապետությունը եւ այդ 3 տարի, ինչի՞ էm այդ փուլերի բաժանը, որտեւ այդ 3 տարբեր փուլերի ժամանակ նրանց դեմ պայքարելու մեթոդիկան լրիվ տարբեր էր։ Այսինքն, եթե մենք որոշեինք 98-ից 2008 թվականին պայքարենք, մենք պետք է ուրիշ ձև պայքարենք։ 2008-ից 18 լրիվ ուրիշ ձև պետք կարեներ տակտիկան։ 2018-ից սկսած նախաձեռնությունը վերցեցի ինքս իմ ձեռքը եւ հենց այդ նույն տեխնոլոգիաները օգտագործելով, սկսեցի պայքարել իրանց դեմ։ Ես անկեղծ ասած չեմ մեղադրում նախկին իշխանություններին այդ դրա մեջ։ Հավաստիացան բոլոր նախկիններ, որտեղ 97-ին, որովհետեւ առաջինը, դա նոր բան էր, իրանց համար ենթադրում եմ անհասկանալի բան էր։ Եվ հետո պետության եւ Սորոսի դեմ կռվում, Սորոսը միշտ հաղթում է, ինչի՞, որովհետև ինքը այսօր ցանում է, 10 տարի հետո հնձում է։ Իսկ իշխանությունը միշտ սովորաբար ավելի կարճաժամկետ է սկսում ծրագրերը։ Արձագանքում է արդեն իրա։ Սակայն, այո, եղել են նաև ոչ բարեխիղճ իշխանավորներ, նախկին իշխանություններ, միշտ էս մեղադրեմ էլի նախկին իշխանությունների։ Նախկին իշխանությունների մեջ եղել են ոչ բարեխիղճ մարդիկ, ում հետ ես այդ թեմայով զրույցներ ունեցել եմ նախկինում եւ հիմա, երբ որ արդեն իրենք իշխանություն չեն։ Երբ որ ես հարցում, ասում, այս օրենսդրական ակտը խոսքը 98-ից 2018, այսինքն 20 տարվա կտրվածքով մարդկանց մասին է, կոնկրետ մի կտորի վրա չեն կենտրոնանում։ Ասում եմ, այս օրենսդրական ակտը, ախր որ դուք ընդունել եք, դուք ինքներդ եք էլ երևի հասկացել, որ այս սա բերելու է շատ վատ հետևանքների, սա կորցանելու է մեր իմունիտետը ազգային, մեր պետականությունը խարխելու, եւ դրա արդյունքում դուք ի վերջո կորցեցիք իշխանությունը։ Այնպես ասում եմ, դե մենք ընդունեցինք, բայց դե մենք հո չենք կիրառելու, մենք տենց նեց հաշով իրանք հույս ունեն, որ իրանք կքցեին Սորոսին, հա, սենց ասեմ, կվերցնեին իշխոր գրանտեր, կփոխեին օրենսդրությունը, բայց չեն կիրառի։ Իսկ ով ասեց, որ իրանք պետք է կիրառեին։ Կիրառողների հետ առանձին Սորոսը պայմանավորվում է մի քանի տարի անց, հասկանում եք, որտեղ ամեն մեկը մտածում է իր փոքրիկ իր այսպես զիջումը, որ ինքը անում է, դա ընդհանուր համայնապատկերի վրա չի ազդում, բայց տենց չի։ Այսօր քեզ հետ պայմանավորվում են, Լիլիթ ջան, օրինակ, այս հաղորդման շրջանակներում, որ այս քո դեմի այս հատվածը կանաչ ներկեն, աստումա 10 տարի հետո հաջորդ հաղորդավարույնն է գալիս այս տաղավար, իր հատվածի մասով են պայմանավորում, իր հատ ու վերջո դառնում է ամբողջ տաղավարը կանաչ գույնի, հասկանում եք, ձեզ թվում է, թե դուք ձեր այսքան փոքր մասը զիջեցիք, դրանից ընդհանուր տաղավարը կանաչ չդարձավ, բայց հավատացեք, թե ձեզանից առաջ, թե ձեզանից հետո արդեն լինող այկողների մոտ
այդ անհիմն ինքնավստահությունը կա, որ իրանք այտենց այնքան խելացի են, այնքան շուստրի են, որ կգցեն Սորոսին։ Եվ տեսակ արդյունքը ինչ եղավ, որ Սորոսը գցեց բոլորին։ Մեր պետությունը հետ է, էլի ասես։ Այսինքն բոլոր նախկին 3 իշխանությունների օրոք հանգիստ առանձին շատ հետաքրքիր նշեցիք, որ այսպես քանի որ ժամանակի մեջ երկարաժամկետը ինքը հաղթում է, իր ծրագրերն իրականացրել է։ Եվ այդ զիջումները, ես հիշում եմ շատ ավելի կոնկրետ հենց կրոնական կազմակերպությունների ընդունման հետ կապված։ Մենք այդ ժամանակի մեջ խնդիր ունեինք աշխարհի հետ շփվելու։ Հնարավոր է, որ մենք մեզ թվացել է քիչ բան ենք զիջում, հա՞, Եվրոպայի հետ նաև ավելի ազատ շփման համար, բայց մենք կարևոր բան ենք կորցել, այհենց սուբյեկտայնությունն ենք դրել սեղան։ Այո, բայց այդ պահին զիջող մարդիկ չեն գիտակցել։ Չեն գիտակցել։ Հիմա ասենք, օրինակ, եթե 98 թվականին Ռոբերտ Քոչարյանը իմանար, որ այն օրինակ մահապատժի վերացումը, որ դեմ են տվել իր իշխանությանը եւ դրա դիմաց եվրոպական ինտեգրացիա ինչո ծրագրեր են սկսում, բայց ի վերջո դա հանգեցնելու է Արցախի կորստին, ես չեմ կասկածում Ռոբերտ Քոչարյանի հայրենասիրության վրա մի գրամ, ոչ էլ Սերժ Սարգսյանի։ Իդեպ ոչ էլ Լևոն Տեր-Պետրոսյանի մեծ հաշվով եկեք, ասենց ասեմ։ Ես վստահ եմ ռադիկալ քայլերով ինքնազոհությամբ թեկուս կկանխվեր այդ ամեջը, բայց կրկնում եմ, այս սատանան մանրուկների մեջ է։ Այստեղ փոքրիկ այսպես դետալային ինչ-որ այդպես փոփոխություններ մատուցելով բոլորին թվում է, թե այդ փոքրիկ դետալային փոփոխությունները հետագայում կարող է բերեն ավելի հետաքրքիր ինչ-որ արդյունքների։ Մենք եվրոպաների հետ ինչ-որ լավ հարաբերություններ ունենք։ Պատերազմի ժամանակ ո՞ր եվրոպական երկիրը 44 օրվա ընթացքում մեր այդպես փայլուն այդ հարաբերությունները, որը ստեղծել էինք Եվրոպայի հետ, որի արդյունքում մահապատիժն էինք վերածրել, որի արդյունքում, չգիտեմ, տարբեր օրենսդրական փոփոխություններ, Ստամբուլյան կոնվենցիա, Լանզարոտեի կոնվենցիա, այդ սա արեցինք, ինչ ուզեցին եվրոպացիք տվեցինք։ Ուր էին 44 օր մեր եվրոպացիները։ Մեր արևմուտքը ուր էր։ Մինչև հիմա եւ այդ կեղծավոր արժեքները կարողները վիճարկում են, թե ով է հարցակվել առաջինը։ Մինչև հիմա ուր էին, ինչի համար պետքա ես զիջեմ, կներեք։ Ինչի համար, հանուն ինչի ես պետքա Եվրոպա, որ ասում եմ, ես նկատի ունեմ այդ առած գնված Սորոսի կողմից այդ եվրոչինովնիկներին, հա։ Ինչի համար ես պետքա իրանց այդ լավ լինեմ։ Ինչի համար ես պետքա այդ արժե համակարգի տակ մտնեմ, եթե այդ արժե համակարգը իմ զինվորին, իմ երեխուն սպանողի ձեռը չի կարող բռնի եւ չի լուզում, աչքերն ափակում։ Ես ավելին ասեմ ձեզ, այդ նույն բայրակթարերը հիմա մի քիչ այնպես ջղայնացա, մի հատ էլ բացահայտում անեմ, այդ նույն բայրակթարերը, որ կոտորում էին մեր երեխեքին, ի՞նչ կապուղիներով էին իրանք աշխատում։ Դե իրանք տեսա բան ունեին, չէ՞, տեսա կապուղիներով պետք է աշխատեին, որ այսինքն վիդեո ինչ որ մեկը 30 կիլոմետր հեռու նստած այդ բայրակթարը քշում է, չէ՞, ջոյստիկով։ Իրա ու այդ բայրակթարի մեջ կապը ի՞նչ կապուղիով է իրականանում։ Ամբողջ աշխարհում այդ կապուղին ունի միայն Իսրայելն եւ ԱՄՆ-ն։ Այո։ Այդ Ռուսաստանը չունի։ Այսինքն ըստ էության մեզ կոտորում էին կամ իսրայելական կապուղիներով աշխատող, կամ ԱՄՆ կապուղիներով աշխատող բայրակթարա, որտեղ դա այսպես կոչված լայնա ֆորմատ կապուղիներն են, որտեղ վիդեո սիգնալ կարա գնա։ Հա, Wi-Fi-ով չի աշխատում այդ բայրակթարը։ Ինքը 10 կիլոմետր բարձրության վրից միջով բան անում, չէ՞, գործողություն անում։ Այսինքն եկեք մի հատ հասկանանք, ովքեր են մեզ կոտորել։ Այդ կոտորողները արևմտյան արժե համակարգի, այսպես ասած, կարողներն են, որ բերում փաթաթում են մեր վզին։ Ես չեմ կարող այդ արժե համակարգը մեզ կոտորելը իրանց արժե համակարգի մեջ, հա, ես այդ արժե համակարգը չեմ կարող կիսել, կներեք։ Ինչպես է լինում, որ հասարակության հիմնական մասը կամ բավական լայն հատվածը հիմա իհարկե ձեր բացահայտումներից հետո արդեն բացառություններով, բայց չեն կարողան, մենք չենք կարողանում գիտակցել, հասկանալ, տեսնել այն մեծ վտանգը, որը իրականում հենց այստեղ է թաքնված։ Սպառողական հասարակությունը ինքը ունի իր առանձնահատկությունները։ Մարդիկ, գիտեք, իրենք կոչվում են հիմա այս սպառողական հասարակությունը, նաև ինֆորմացիայի սպառման առումով կոչվում է վերնագրային հանրություն։ Իրենք կարդում են վերնագրերը եւ չեն խորանում բովանդակության մեջ նյութի, հասկանում եք։ Եթե դու կարողանաս կարճ վերնագրերով մարդկանց բացատրել, թե ինչա կատարվում իրենց շուրջը, դա քեզ կհաջողվի, եթե չէ,
մարդկանց չի հետաքրում, գիտեք, մարդիկ ցած փակվել են իրենց տան մեջ, իրենց մաքսիմ բաժեստը, այս այսպես վիճակա։ Իրանք տոնց ինչ որ լայն, շոր երկարաժամկետ, բանտած վերլուծություններ ցանկություն չունեն։ Ես չեմ ասում կարողություն չունեն, կարողություն ունեն, ցանկություն չունեն։ Ամեն մեկ իրա նեղ աշխարի մեջ փակվելա ու դուրս չի գալիս։ Բայց ամեն դեպքում վետոն էս ընթացքում եւ հատկապես պետության զավթումը, որտեղ որ շատ կոնկրետ այդ ֆիլմում օրինակներով, հա, կադրերով արդեն ցուցադրվում էր, համադրվում էր, ի ցույց դրեց, որ սա կապ ունի հենց այդ իր տան, իր շոկամուտքի, հենց իր նեղ, իր ընտանիքի, իր խոհանոցի խնդիրների հետ ըստեյության։ Իսկ այստեղ մեծ հայրենասիրական գաղափարներ պետության ապագայով չէ։ Դու քո ընտանիքի երեխայի համար, եթե մտածում ես, սա վաղը դրան է վերաբերելու։ Որոշ հաջողություններ կարողացանք արցանել, որովհետև գիտեք, մարդիկ, ովքեր մինչև հիմա փորձել են այդ անեն, իրանք շատ այնպես բարձրագույն բարերով են սկսել այդ ամեն ինչը պատմել եւ հանրությունը չի ընկալել։ Մենք բոլորին դրուրը զանգ, դրան զանգը տվեցինք առանձնահատուկ ձևով։ Ամեն մեկին, մեկին տենց օրինակներով բացատրեցինք, մի քանի ֆիլմեր ենք նկարել։ Դրանց հետևում կա ահռելի հսկայական աշխատանք, հսկայական թիմային եւ մոտիվացված եւ նվիրումային աշխատանք այդ ամենի շուտ։ Ինչ չեն բավարարում այդ արդյունքները, որ ունեմ, բայց համենայն դեպս ստացվել է մարդկանց սրտերը բախել եւ ասել՝ «Ժորժ ջան, կապ կա» այդ երեխեքի, զոհված երեխեքի ու ձեզ կեղծ մարդասիրություն, կեղծ խաղաղասիրություն, թուրքասիրություն, ադրբեջանասիրություն քարոզողների գործի մեջ։ Դրանք նույն մարդու պատվերներն են։ Մի կողմից խաղաղասիրությունն են ձեզ կուտ տալիս, մյուս կողմից տանում են ձեր երեխեքին մատաղ են անում սահմանի վրա։ Դրա այդ դա նույն մարդն է կազմակերպում։ Աստեյության պատերազմի հենց այդ ժամանակ էլ մենք տվացի են անընդհատ արդեն հայտնի փաստերից գործունեություն ծավալելու եւ այլն, չեմ հասկանում թե դիտորդական ինչ առաքելությամբ կարող էր քաղ հասարակության ներկայացուցիչները Արցախում լինել։ Դրա հետ միասին Սորոսամերձ շրջանակների լրատվամիջոցները նաեւ անընդհատ տարածում էին ինչ որ անմեղ, հա, ձեր նշած այդ անմեղ նյութերը, որ լինում են նաև լավ թուրքեր այդ շարքով։ Սորոսականները երբեք չեն թաքցրել իրենց թուրքասիրությունը։ Պատերազմի օրերին, այսինքն պատերազմի ընթացքի մեջ, սորոսական Արսեն Խարացյանին պատկանող ալիք կայքը, գիտեք ինչ նյութ է տեղադրում։ Սոկար ընկերության բարեգործությունները Վրաստանում։ Սոկար ընկերությունը գիտեք որն է։ Ադրբեջանի նավթային հիմնադրամն է, որտեղից ֆինանսավորվում են այն արկերն ու բայրակթարները, որոնք սպանում են մեր երեխեքին։ Շատ շատերը չեն հասկացել, հա, հենց հեղափոխության օրերին, ես ինքս շատ չեն տեսել հենց այդ հետքը, հա, գունավոր հեղափոխությունների։ Ես չգիտեմ, ինչով էր պայմանավորված, թե գուցե ինչ որ ոչ ամբողջական էր, ինչ որ էլեմենտներ էին դրանով, բայց հիմա կարծես ավելի ամբողջական ու ինչ որ ուղղորդված պիտի լինի, որովհետև եթե մենք այսպես արդեն աճած այդ հատված ենք կտրում, ինչ տարբերություն, եթե նույն այդ, ըհը, ճիշտ է, սկզբի տարին, սկզբի ժամանակահատվածում, երբ որ նոր ենք սկսում, մենք տարանջատում ենք Նիկոլ Փաշինյանին սորոսականներից։ Դրանով հնարավորություն ենք տալիս Նիկոլ Փաշինյանին եւ իր տգետների թիմին չմտնելու այդ դավաճանական այդ օրակարգի տակ։ Ես միշտ իմ բոլոր ելույթներում, սկզբնական շրջանում միշտ ասում էի, որ Նիկոլ Փաշինյանը եւս զոհա, Նիկոլ Փաշինյանը եւս գերիա անգել սրանձերը, ինչով է պետք աջակցենք, նույնիսկ թող ինքը գնա այդ սորոսականների ձերբակալման ճանապարով, այդ օտարերկրյա գործակալական ցանցի ոչնչացման ճանապարով։ Ես ինչ խնդիր ունեմ, լավ, մի իշխանությունը մի քիչ ավելի դեբիլ կլինի, մյուս ավելի խելացի կլինի, ըստ էության կարևորը ազգային ողնաշարը կարող լինի, հասկանում եք։ Բայց ասում եմ, օտարերկրյա գործակալական ցանցից Նիկոլ Փաշինյանը չկարողացավ տարանջատվել։ Դա նշանակում է, կամ Նիկոլ Փաշինյանը իրականում ինքը ցանցի ամբողջ ազդեցության տակ է գտնվում եւ ամբողջությամբ սпасարկում է այդ ցանցի օրակարգը, եւ իմ համար նա այլևս դադարում է հայ մարդ լինել, որովհետեւ այդ ցանցի սпасարկումները հայեր չեն իմ համար։ Եվ կամ թե չէ չկարողացավ ինքը, այսպես ասեմ,
ինչ ժիմանի տես այդ բանի մեջից դուս գա ու քսկեց ու խորտակվեց իմ այդ էլի այդ դեպքում եւս ինքը դադարել է իմ համար հայ լինել ի վերջո ասում եմ մենք ունենք անդառնալի կորուստներ թե մարդկային եւ թե տարածքային կորուստներ դրանք ունենալու են հստակ պատասխանատուներ իսկն այդ հիմա է որ տենց ընդգած ինչ որ լղոզելով են զբաղված Եվ ինչ որ առումով միգուցե նաև իրանց դա այս պահին ինչ որ տեղային լուծումներ, ժոպեական ժամային լուծումներ հնարավոր է լինում տալ, բայց այդ դրանք պատմության դասագրքերում գրվելիք բաներ են։ Չկա այնս ժամանակ, որից հետո ինչ որ բան լինի, հանրությունը ասել է, լավ, հա, դե երեխեքը մեռան կամ կորցեցինք տարածքները, կորցեցին։ Ինքը գործեց պատերազմի ժամանակ պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը գործեց որպես կլասիկ սորոսական ինքը պատերազմը հերացրեց այդ կոտորածը դա պատերազմը չէր է դա ворս էր լուրջ եմ ասում դա պատերազմ չէ դա մեր երեխեքին ворսում սպանում էին այդ ворսը այդ կոտորածը այդ տարավ Երևանի Կասկադի կաֆեներից հնարավորինս հերու իրականացրեց որպեսի Երևանի անդորը Երևանցիների այս Երևանում կենտրոնի այդ գլամուրը հանգարցակի չխաթարվի եւ դրա համար Իսկանդերով չկրակեց ինքը պատերազմի ընթացքում Ադրբեջանի տարածքին որովհետեւ գիտեր որ կարող է իրանք էլ պատասխան հարված տային Հայաստանի Հանրապետության տարածքին ինքը փորձ ինքը 44 օր իշխանությունն է պահել պատերազմը չի տարել ինքը զբաղվել է իր աթորին կլեքսելով որպեսի հանգարցակի բան չանի ինքը ասում է ես չխաղաղության բանի այդ պայմանագիրը շուտ չկնքեցի որովհետև ինձ կասեին դավաճան այսինքն որպեսի չասեին Նիկոլին դավաճան մենք ունենք 5000 զոհ այդ 5000 զմարտիկ մեռել են որ Նիկոլին չասեն դավաճան եթե գանք այս օրերին հիմա փաստորեն պիտի սկսեն նոր կերպարով ըստ էության դուք բացահայտել եք արդեն այս բոլոր իրենց դեմքերը դիմակները եւ այլն կամ դրանց հիմնական մասը ի՞նչ նոր կերպարով հնարավոր է որ այ հենց այս գործակալական ցանցը փորձի վերարտադրվել օրինակ հայ ստանում եթե նշում եք որ իրենք կարող է լինել շարունակական այսինքն ուրիշ դեմքով ես եթե տեղի ունենան արտահերտություններ իմ միսիան այդ արտահերտությունների ժամանակ ես կհամարեմ այդ սորոսական կուսակցությունների բացահայտումները բացահայտելը գիտեք շատ կարևոր բան կա երբ որ ինչի են մինչև հիմա բոլորը տապալվել այս պայքարում հա Եվ ինչու մենք հաջողվեցինք։ Բազմաթիվ պատճառներով, բայց մեծ կարևոր կտոր կա։ Մենք քաղաքական ամբիցիա չունենք։ Այսինքն ես չեմ ուզում քաղաքականությունով զբաղվեմ, ես չեմ ուզում ընտրվեմ, ես չեմ ուզում պաշտոն։ Այս ընտրությունները, եթե կլինեն իհարկե, որպես այդպեսին, ես տես վետոյի դերակատարումը տեսնում եմ ավելի շատ քաղաքական գործիչների բացահայտման շրջանակներում։ Մարդիկ, ովքեր հանդիսանում են հենց Սորոսի պրոյեկտը, Մարդիկ, ովքեր վճարվում են Սորոսից, կուսակցություններ, որոնք հիմնադրվել են Սորոսի կողմից, իսկ դրանք բավական շատ են, սպեկտրը մեծ է, ուլտրաազգայինից մինչև ուլտրալիբերալ, բայց այդ 10-15 կուսակցության մեծ մասը Սորոսի կուսակցություններ են, որոնք ազգային ժողով անցնելու դեպքում այնտեղ պարլամենտում միանում են եւ սպասարկում են Սորոսի օրակարգը, ուրիշ ոչ մի բան։ Այսինքն տարբեր փաթեթավորումներով նույն բանն են իրանք։ Հիմա իմ ֆունկցիա ընդդրություններին անպայման կլինի այդ ամեն ինչը բացահայտելը ինչը ես չեմ կարող անել եթե ես լինեմ տեխնացու ազատ կլինեմ ամեն ինչում եւ կպատռեմ բոլոր այն քաղաքական գործիչների եւ քաղաքական այսպես կոչված կուսակցությունների դիմակները որպեսի հանրությունը տեսնի թե ովքեր են այդ արտասահմանյան գործակալական ցանցի սպասարկումները ստրուկները որոնք փորձում են իրենց ձայներով իրենց իշխանությունը ամրապնդել Հայաստանի Հանրապետությունը վերջնական կորցանել մեր ինքնիշխանությունը սա է իմ ֆունկցիան ես այդտեղ եմ տեսնում ես այդտեղ կարող եմ իմ երկրին պետականությանը օգնել եւ դա կանեմ մեծ սիրով նախկինում այդ բացը կար հա մասնագետների հենց այս տեխնոլոգիաները ավելի խորությամբ ուսումնասիրած մասնագետների գուցե ժամանակն էլ էր ուրիշ այն ժամանակ դեռ այդպես շատ ու համատարած չէին կրկնվող գունավոր հեղափոխությունները հիմա կարելի ասել որ փաստորեն դուք վստահեցնում եք որ եթե լինեն ընտրություններ արտահերտ ընտրություններ այստեղ մասնագիտական հատվածում արդեն իշխանական կողմ դեմ հին նոր որևէ մեկի նկատմամբ ձեր այսինքն ինչ որ որևէ մեկին ավելի դրական աչքով չեք նայելու բացահայտվելու են բոլորը ինչի մասն ունի եթե մարդը պետականության
դեմ աշխատում, ինչ կապ ունի այդ մարդը, 10 տարի առաջ իշխանության է եղել, նոր է եկել, թե էլ ընդհանրապես չի եկել, նոր ուզում է գա, բացարձակ կապ չունի։ Ես այդ մարդկանց հայ չեմ համարում, ուղղակի ըստ դինամիկայով այդպիսի մարդիկ սովորաբար այս պայդրությամբ ընդդիմության մեջ չկան, համարյա շատ քիչ են որոշ վերապահումներով։ Հիմնականում իրանք կուտակվել են այսօր իշխանության ներսում, իրանք իշխանության են եկել, Սորոսը եկել է իշխանության, եւ իր ամենամեծ սխալը այն էր, որ ինքը քաղաքացիական, այսպես չակերտավոր քաղաքացիական, հա, հասարակություն կոչվող այդ, դրանց ցաղին տալավ իշխանության միջանցքներ, եւ քաղաքացիական հասարակությունը ըստ էության դատարկվեց, պարտվեց կամ սկսեց լռել իշխանության ապօրինությունների առաջ եւ խայտառակվել, եւ դա շատ կարեւոր, շատ ճիշտ առիթեր է սրանց ամբողջ դիմակները պատրելու։ Պարոն Մալյան, մի կարևոր ու դրական արձանագրում ես ինձ համար արեցի, որ փաստորեն այդ բուրգի այդ մի կարևոր հատվածը, քաղաքասարակությունն ասվածը, կամ այդպես կոչված, թե վերջին օրերի իրադարձությունները, այս անընդհատ ու լռությունը արդեն ամեն ինչի մասին խոսում է, բայց այդ հատվածը փաստորեն իրականում դատարկ է մնացել, ես ուզում եմ հավատալ, որ այսինքն եթե այսպես գնացք է, մեջտեղի մի վագոն չկա, դա նշանակում է պետությունը կորցանելու ծրագրի մեջ էլ ինչ-որ բան գուցե խախտվի։ Հա, դա շատ կարևոր օղակ է, իրականում ոչ թե չկա քաղաքասարակությունը, այլ ով էլ կա, արդեն նրա ձայնը ռելևանտ չի, այսինքն ուժեղ չի, արդեն ոչ մեկ սա ծիծաղում են Վարդգես Գասպարի վրա, ոչ մեկ չի ասում, վայ մեղկ այդ մարդը բան եւ այլն, Վարդգես Գասպարին պաշտոնյա չի, կրկնում եմ, բայց բոլորը ծիծաղում են նրա վրա, այսինքն չեն հարգում նրա պայքարի ձևը, եւ հասկացել են, որ դա փողով ինչ-որ պայքարի ձև է, այսինքն Վարդգես Գասպարին հերոսից դարել է փողով փողոցում պարկողի կարգավիճակին է այդ հասել էլ ինքը։ Քաղհասարակություն կոչվածը, ես չգիտեմ ընդհանրապես իր ձևակերպումը բարդ է, ով է որոշել, որ Դանիել Լեոնիսյանը քաղհասարակությունն է, Հայաստանում 3000-ից ավել քաղհասարակական կազմակերպություններ կան, համակարգը հետեւյալն է, մոտ 200-ի չափ սորոսական մեդիաներ կան, ովքեր որպես քաղհասարակություն անընդհատ մեզ ներկայացնում են, որ դա ասո, հենց ասում են, այ հիմա գնանք հարցնենք քաղհասարակությանը, ես ինչ թեմայի շուրջ, ու մեկ էլ տենց Արթուր Սաքուզնան նստած կամ Դանիել Լեոնիսյանը, այդպես մեր աչքը սովորացնում են, որ քաղհասարակությունը դա Դանիել Լեոնիսյանը, Դանիել Լեոնիսյանին ես մի հատ սքեթչ կա բանում կոմեդի կլաբում Շերլոք Հոլմսը եւ դոկտոր Վաթսոն, այ դոկտոր Վաթսոնի հետ եմ համեմատում, երբ որ Շերլոք Հոլմսը մի օր իրոք հարցնում է դոկտոր Վաթսոնին, ասում է՝ դու ընդհանրապես ինչի կաս, դու ես խիս ապրում իմ հետ, դու ինչի դոկտոր ես, բաշի ես խեմ տղա մարդու հետ ապրում, բոլորը սովորել ենք, որ Շերլոք Հոլմսը դոկտոր Վաթսոնի հետ է, բայց ոչ մեկ չի կարա բացատրել դոկտոր Վաթսոնի ֆունկցիոնալ ՕԳԳ-ն այդ ստեղծագործության մեջ, այդ մենք սաղից սովորացել են, որ Դանիել Լեոնիսյանը յանիմ թե քաղաքացիական հասարակությունից է, սահմանադրություն է գրում, ես ինչ-որ օրենքներ եմ գրում, ընդհանրապես իրավաբանությունից կիլոմետրերով հեռու մարդ, մասնագիտությամբ իրավաբանության հետ կապ չունի ծովը, բայց մենք սովորացել ենք, որ դոկտոր Վաթսոնն է ինքը, ինքը տենց պտի լինի այդ ստեղծագործության մեջ, բայց քաղ հասարակություն, եթե տենց մեզ պետք է հասկանանք, որ պետք է թե չէ, եթե պետք է, դրանք լրիվ ուրիշ մարդիկ են, բաց կապ չունեցող։ Ես նկատի ունեմ հենց այս մեզ, ինչը որ մեզ սովորացրածը, այսինքն այդ բլոկը եթե դուրս է գալիս, դա ինչ որ հիմա շատ անկեղծ ասեմ, բայց դեր բլոկի դուրս գալուց հետո ես կարողացա արդյունք արձանագրեմ։ Եթե այդ բլոկը չգայթակղվեր պաշտոններով, փողերով, իշխանական լծակներով, ես ո՞նց էի պայքարելու այս սրանց դեմ, ո՞նց էի մարդկանց ցույց տալու, իրանք դες մնալու էին կեղծ հերոսներ, ես չէի կարողանալու մարդկանց ճշմարտությունը բացահայտեմ, ցույց տամ, իրանք գայթակղվեցին, վազեցին իշխանության միջանցքներ, ես էլ ցույց տվեցի, որ իրանք տենց փողով ու պաշտոնով պայքարողներ են, ուրիշ ոչ մի բան, ոչ հերոսներ են, ոչ եսի միջերը, այդ դա ինձ օգնեց, եւ եթե դա չլներ, չէր կարա վետոն որևիցե արդյունք, լուրջ արդյունք, առարկական արդյունք արձանագրել, դա է եղել։ Շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք, շնորհակալ եմ շատ հետաքրքիր, ամբողջական ու մասնագիտական վերլուծության համար, սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտն է, մենք աշխատում ենք տեսանելի դարձնել պարզ փաստեր, իրողություններ եւ դրանց միջև եղած տրամաբանական կապը։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։
թերքական կողմնորոշում, ներում, հաշտություն, այդ ամենը կոչված է սնուցանելու մեր տկարությունը և նախապատրաստելու թուրք զենքի վաղվա հաղթանակը Հայաստանում։